Տենց հա լսում, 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 մտածում եմ, ասում եմ, ասեմ, չասեմ, խոսեմ, չխոսեմ։ Անկեղծ ասած, այնպես ափսոսանք մոտս այնպես բանա, խորթի նիստի ժամանակ քննարկում ենք ու գիտեք, ինչ տպավորություն կար, որ հավաքվում ենք, միասնականություն ցույց տանք։ Հավաքվում ենք ցույց տանք, որ տարբերություն չկա մեր սանտիմետր այդ հողը քննելու հարց չի դա։ Եկել ենք, նստել ենք ստեղ, առաջից ելույթից սկսած քաղաքական շարքումներ, քարոզ արշավը վերադրել ենք ստեղ, պաշտպանվում ենք, իբր սունիկն ենք պահում, արա, այս պահեցինք, բան, ու զբաղվում ենք քարոշչությունով։ Գալիս է պատգամավորը կանգնում է ստեղ, տիկին Գրիգորյան, ասում է սունիկից, բանը երևում է, Սիսյանը երևում է, Գորիսը երևում է, այս երևում է, լուրջ, վստահ եք, որ երևում է, ինչ եք դες բաներ գալիս ստեղ խոսում։ Կամ տիկին Թոմասյանը գալիս ասում է բան եք անում, ոնչա, սուտ տեղեկություն եք ասում, այն տեղեկությունն եք ասում, այն տեղեկությունն եք ասում, միշտ ձեր լավատեղյակ աղբյուրները, չակերտավոր, ճիշտ ասում են, մի անհանգստացեք։ Այսօր պետք է բոլորին անհանգստացնի այն փաստը, որ փոխանակ թե պատերազմի օրից սկսած, փոխանակ թշնամու ուղղությամբ ձեր կրակոցները լինի, ներքին իշխան, բանը, իշխանության, Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանության ուղղությամբ է կրակոցները եղել։ Եթե այդ փողը, որը ծախսվում է այսօրվա իշխանության վրա, կեղծ շպրտելու համար ծախսեիք պատերազմի ժամանակ Ադրբեջանի վրա ու հիմա էլ ծախսեիք, մենք շատ ավելի լավ արդյունքների կհասնեինք։ Կամ պատգամավորը Սյունիքից եկա, ասում է, ո՞նց մտանք, կրակեց, չկրակեց։ Իսկ դուք ի՞նչ գիտեք, որ իրանց նպատակը ինչ էր, որ մենք հենց կրակենք ու դա դառնա ավելի լայնամասշտաբ մի գործողություն։ Թե կարելի է ձեռի հետ մի գործից, մյուս գործը հնդածես, մի հատ վերնագիր կարդալ ու գալստե ելույթ ունենալ, որ գալը չկա ստանալ, որ ես ելույթել եմ ունենում, կարող է ինձ էլ ցուցակվեսնեք։ Ի՞նչ կարող է այդ ամեն ինչը չենք հասկանում կամ չենք տեսնում։ Միասնականության մասին եք խոսում ստեղ, եկեք միասնական լինենք։ Մեր նավը փոթորիկի մեջով է անցնում, ով ուզում է ալներ երկրի ղեկավար, փոթորիկա, տարածաշրջանային, համաշխարային մեծ փոթորիկա, Իսրայելում, չգիտեմ, Միջին Արևելքում, բոլոր տեղերում փոթորիկա, պետք է հավաքվենք, կպնենք իրար, այս մեր նավը պահենք ու գնանք առաջ, պահենք ու գնանք առաջ, գամ նստեմ հերթով բոլորի այդ ելույթ, այդ խրոխտ ելույթ ունեցողների մասին պատմեմ, թե ով ինչ, որ ժամանակ ինչ էր խոսում, ոնց էր լռում գլուխը կախ, ոնց էր դողդողում իշխանության ներկայացուցիչներից, զանգերի ակնկալիքներից, թե հիմա ոնց է իր կյանքը փորձում դասավորել, որպեսզի արևի տակ իր տեղը գտնի։ Վերջացրեք էս ամեն ինչը, բանի վրա, սեղանի վրա դրված է ոչ թե ձեր նեղ անձնական կամ որևիցե մի նախկին կորած եւ որևիցե ոչ մեկին, որևիցե մեկին պետ չեկող քաղաքական գործի, քաղաքական ապագան կամ քրեական գործից խուսափելու հնարավորություն, այլ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Միասնականության կոչ է կանում, եկել ենք, հավաքվել ենք միասնական հայտարարություն ընդունելու։ Եկեք այդ տրամաբանության մեջ շարժվենք, խնդրում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Լռություն դալիջում, լռություն դալիջում, լռություն դալիջում, իրանք լռություն դալիջում, մտովի իրանք Արցախը վաղուց հանձնել են, լռություն դալիջում, լռություն, բոլորը ամեն ինչ շատ լավ գիտեն։ Նարեկ Կիրակոսյան, Ֆակտոր TV, շարունակելով ընդդիմության նախագծի թեման, իրենք հիմնավորումներ ունեն, Ալեն Սիմոնյանի հրաժարականի հետ է կապված իմ հարցը, ասում են, որ Ալեն Սիմոնյանը արել է հայտարարություն, անում է հայտարարություններ, որոնք թուլացնում են մեր պետությունը կողմնապահ վերաբերմունքի դրսևորում նիստերի ժամանակ ընդդիմադիրներին ու ժայիններով դուրս է հրավիրում։ Այս ամենը ձեզ համար օրինակ բան չի, հիմք չի, որ գոնե քվյարկեք կողմ, որ նախագիծը մտնի օրակարգ եւ լիագումար նիստի ժամանակ քննարկվի։
Ես կարծում եմ, որ մենք շատ ավելի կարևոր հարցեր ունենք քննարկելու եւ այդ հարցերը անընդհատ դոկումենտերում այն պատճառով, որ մեր ընդդիմությունը ընտրություններից ի վեր դեռևս հունիսի 20-ից հետո զբաղված է անհասկանալի գործողություններով, զբաղված է շոուներ եւ պերֆորմանսներ բեմադրելով, եւ այս նախագիծը օրակարգ բերելն էլ հենց այդ շոուների շարքից է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ հունիսի 20-ի ընտրություններից հետո ընդդիմությունը նախ որոշեց, որ պետք է դիմի սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանում տենց երկարատև, երկարաշունչ, փիլիսոփայական հարցերի քննարկմամբ զբաղվի, իբր ընտրությունների արդյունքների վիճարկմամբ զբաղվի։ Հետո հիշում ենք, թե առաջին օրը մեր ազգային ժողովի լիազորությունների ուժի մեջ մտնելու 8-րդ գումարման առաջին օրը ինչ պերֆորմանսի ականատես եղանք մենք, հիմա էլ դա հերթական շարքից է, եւ ոչ, ամենայն դեպս ես իմ մասով չեմ պատրաստում կողմ քվյարկել այդ նախագիծը օրակարգ մտցնելու։ Ինչ վերաբերում է ես հանձնաժողովի հետ կորս չունեմ, հանձնաժողովը ինքնուն կորոշի, թե ինչ անի այդ նախագծի հետ կապված։ Ես խոսում եմ իմ մասին։ Ինչ վերաբերում է կոնկրետ հիմնավորումներին, իբր հայտարարություններ անում պարոն Սիմոնյանը, եւ նաեւ ես այստեղ լսում եի մեր ընդդիմադիր գործընկերների հնչեցրած արտահայտությունները, մասնավորապես գերիների հետ կապված։ Ես ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ գերիների հարցը Հայաստան Դաշնքի համար բացառապես ներքաղաքական շահարկումների հարց է, եւ իմ այս խոսքը ապացուցելու է գալիս այն հանգամանքը, որ Հայաստան Դաշնքը հրաժարվել է միջազգային պատվիրակ ակցություններում իր մասնակցությունից եւ միջազգային պատվիրակությունների կազմում տարբեր երկրներ այցելելուց, եւ այդ երկրներում թե մեր միջազգային գործընկերներին Հայաստանի հանրապետության խնդիրների մասին տեղեկացնելուց, եւ թե նաեւ այդ թվում գերիների հարցը միջազգային հարթակներում, այդ թվում եւ ադրբեջանցիների աչքերին ուղիղ նայելով այդ հարցը բարձրացնելուց, եւ այս ամենից, որ Հայաստան Դաշինքը պարզապես հրաժարվում է ներկայացնել Հայաստանի Հանրապետության շահը, քանի որ միջազգային հարթակներում մենք հենց դրանով էլ զբաղված ենք, այսինքն մենք չենք գնում միջազգային պատվիրակությունների կազմում գործողումների զվարճանքի կամ սպոսանքի, այլ հենց այնտեղ գնում ենք Հայաստանի Հանրապետության խնդիրները բարձրացնելու եւ Հայաստանի շահը սպասարկելու։ Մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստան Դաշինքը հրաժարվում է սպասարկելուց Հայաստանի շահը, Հայաստան Դաշինքը լքում է արտաքին ճակատի մեր խրամատը, եւ գերիների հացը բացառապես ներքաղաքական հարցի է վերածել, եւ Հայաստանի ներսում մեր հանրության համար շոուներ կազմակերպելու համար է օգտագործում, եւ այս մասին եւս վկայում է այն հանգամանքը, որ երկու անգամ գերիների հարցը որպես հրատապ հարց բերվել է Հայաստան Դաշնքի կողմից ազգային ժողովի լիագումարնիստի օրակարգ, մեկը նախորդ հերթական նիստի ժամանակ, Հայաստան Դաշինքը բոյկոտելը չի մասնակցել իբր հրատապ հարցի, իրանց կողմից հրատապ համարվող հարցի, մյուսը այս լիագումարնիստի ժամանակ է բերվել կրկին հրատապ կարգով բերված հարցի շրջանակներում, եւ կրկին բոյկոտելը եւ չի մասնակցել Հայաստան Դաշինքը այդ հարցի քննարկմանը, քանի որ այդ քննարկումը փակ էր, եւ շոուներ եւ պերֆորմանսներ այս թեմայով անել հնարավոր չէր լինելու։